Reiki, ֆինանսական հոսքի բլոկները բացելու եւ առատության էներգիայով լցվելու համար։ Կարող ես նստել ձալապատիկ կամ ուղակի աթոռին։ Աչքերը կարող են լինել բաց կամ փակ, չկա տարբերություն։ Միացրու այս տեսանյութը օրը 2-ից 3 անգամ ֆինանսական բլոկները եւ խնդիրները իրենք սկսելու են քիչ-քիչ հեռանալ քո կյանքից։ Խորը ներշնչիր ու արտաշունչ փակիր աչքերը թթող լարվածությունը։ Եվս մեկ ներշունչ եւ արտաշնչով։ Ամբողջությամբ արտաշնչիր քթով, թող լարվածությունը էլ ավելի խորը մակարդակներում։ Եվ երրորդ ներշունչը արտաշնչ։ Կենտրոնացումը տար որովայնի շրջանում, պորտի հատվածում։ Եվ քո ուշադրությունը պահիր այնտեղ։ Եվս մեկ ներշունչ եւ արտաշունչ։ Ցանկության դեպքում կարող ես բացել աչքերը կամ ստացիր ռեյկի սեանսը փակ աչքերով։